Եվրոպան Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր ավելի թիրախային տարբերակներ է փնտրում։ Քննարկում են Շենգենյան գոտու վիզաների տրամադրման արգելքը։ Տարաձայնություններն արդեն տեսանելի են։ Գերմանիայի կանցլերն առաջարկում է Ռուսաստանի ժողովրդին չնույնացնել կառավարության հետ։ Պուտինի դեմ արտահայտողներին էլ հնարավորություն տալ հեռանալ երկրից։ Շատ կարևոր էր պատժամիջոցներ սահմանել այն օլիգարխների դեմ, որոնք ֆինանսապես աջակցում են Պուտինի ռեժիմին, բայց սա ռուս ժողովրդի պատերազմը չէ, սա Պուտինի պատերազմն է։ Մենք չպետք է խոչընդոտենք այդ մարդկանց որոշմանը, եթե նրանք որոշել են հեռանալ երկրից և ազատություն գտնել։ Ֆինլանդիայի վարչապետը ճիշտ հակառակն է պնդում, վստահ է, որ ռուսներն աջակցում են պատերազմին և նրանց դեմ ևս պետք է որոշ սահմանափակումներ մտցնել։ Ֆինլանդիան 5-10 անգամ կկրճատի ռուսներին տրամադրվող վիզաները։ Ռուս ժողովուրդը չի սկսել պատերազմը, բայց պետք է գիտակցենք, որ նրանք աջակցում են այդ պատերազմին։ Անարդար է, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիները կարող են ճանապարհորդել, մտնել Եվրոպա, այցելել տեսարժան վայրեր, քանի դեռ Ռուսաստանը մարդկանց է սպանում Ուկրաինայում։ Ռուսների համար վիզաների համաեվրոպական արգելքին կողմ են նաև Բալկանյան երկրները։ Պաշտոնական Մոսկվան այս քաղաքականությունն իրացիոնալ է որակում և ընդգծում, որ ռուսներին Ռուսաստանին մեկուսացնելու փորձերը ձախողվելու են։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական